Գործը ոնց է գնում։ Նորմալ է, նոմա շատ է։ Ապրեք։ 1 կիլոմետր տարածության վրա հիմնանորոգում ենք անում։ Լավ։ Իր մեջ 2 կամրջային կառուցվածքներ։ Սա առաջինն է։ Սա երկաթիցն է։ Այս կամրջային կառուցվածքը ամբողջությամբ քանդվում է, 0-ից հավաքվում է։ Երկու կամրջային կառուցվածքներն են։ Բոլոր ենթակառուցվածքների գետնի տակ անցկացնելն է եւ բոլոր շերտերի փոխարինումն է։ Այսինքն ասֆալտային սա հիմնանորոգման աշխատանք է։ Կարծում եմ 7 ամիսը տրամաբանական ժամկետ է, բայց կարեւոր է որ այս անցանելիությունը այս ընթացքում թողենք։ Փողոցի տնտեսվարների անունից ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, շատ ատյանների դիմեցինք, վերջապես ձեր շնորհիվ հասանք նրան, ինչի ուզում էինք։ Ժամանակը մի քիչ ճիշտ է երկար կտևի, բայց կարևոր արդյունք է։ Իրականում անունից շնորհակալություն եմ հայտնում, շատ շնորհակալ։ Մենք էլ շնորհակալ ենք գնահատանքի համար։ Իրականում այս դեռևս վաղուց պետք է սկսած լինեինք, բայց 3 անգամ նախագծման մրցույթը չէր կայացել, որովհետև 2 հատ բարդ կամրջային կառուցվածք կա, նախագծողները չէին մոտենում հարցին, բայց վերջապես գտանք, որ այս բոլոր խրամուղիներով, լարերը գետնի տակ անցկացնելով, բոլոր գրագետ կազմակերպեց։ Ձեր շնորհիվ։ Շնորհակալ եմ։ Երեք կիլոմետրակից էստեղ։ Մենք հենապատ ենք կառուցել այստեղ մեր համայնքային օղնան։ Դրանից ներքև սեփական է։ Բարձր երկաթբետոնյա հենապատով բարձրանում է եւ սա մենք կանգնում ենք երթևեկի վրա ստեղ։ Այստեղ լայն է։ Այո, լայն է լինելու, նախորդված նայել է համաձայնվել։ Մենք փողունակ մեծ բանկ ունենանք։ 2-3 կիլոմետր ճանապարհ, հեղեղատար կոյուղի ջրագից, ոռոգումն էլ ենք։ Ոռոգումը մոռացա ասել, ոռոգումը։ Ոռոգումը, գազը։ Գազը խոստացել է ամբողջությամբ ինչքան այսպես գծեր կանեկով երևից, խալաշներ, բոլորը իջնում է գետնիկա։ Ասենց թողունակություն երևի ոչ մի փողոց ֆուլ իրար հետ կոմունիկացիաները չունի։ Ես нужно ճոն, քաղցր բալիկ, ապրեք երեխեք ջան, շատ ապրեք, դուր թաթիկը պաչկանեմ, կեզ էլ թուշիկը, դուք կարակ գնաք արդեն ձեր խումբ։ Ձեզ բարի ժամանց, ստեցյուն։ Բացակայում է խաղասարքերը, որ նախագծում չի եղել, պլանների մեջ ուսամ շուտով կավելացնենք։ Շատ լավ, դե ավելացրեք արդեն մի անգամից, ամեն ինչը էդ էլ փագենք, էդ մի թեման էլ փագենք, էլի։ Քսանհինգ տարվա մեջ չի եղել մի քաղաքապետ, որ Ավինյան Տիգրանի պես Երևանի մշակութային կյանքը, ինչ ասեմ, բան դարձնի, աշխուժ չափազանց եւ հատկապես գնահատել է երաժշտական դպրոցների նկատմամբ իր հոգատարությունը։ Մենք տեսանք
թե ինչպես քաղաքապետարանը նոր թաղամասեր նվաճեց իր մշակութային կենտրոնների ստեղծելով եւ պետք է ասեմ, որ դա չափազանց խրախուսելի, չափազանց արժեքավոր քաղաքական գործունեություն է արվեստի բնագավառում։ Այսօր իսկապես առանձնահատուկ օր է Երևանի մշակութային կյանքում եւ այսօր մենք հավաքվել ենք ոչ միայն ամփոփելու Երևանի երաժշտական եւ արվեստի դպրոցների 17-րդ մրցույթ փառատոնի արդյունքները, այլև միասին ականատեսը դառնալու Երևանի մշակութային տարեգրության նոր էջի բացման։ Մեծ ուրախությամբ այսօր հայտարարում եմ Արև Արենա համերգասրահի բացման մասին, որը նոր մշակութային հարթակ է նախատեսված արվեստի, ստեղծագործ մտքի եւ մարդկային շփումների համար։ Այնինչ իրականանում է վերջին 3-4 տարիների ընթացքում Երևան քաղաքում, հնարավոր չէր բառից բուն իմաստով նույնիսկ երազել։ Մենք գիտենք, որ երազանքը դա սահմաններ չունի, բայց նույնիսկ մենք դա չենք կարողանա մեզ թույլ տալ երազելու համար, իսկ այսօր մենք առնչվում ենք այդ երազանքների իրականության հետ։ Եվ ես ուզում եմ, պարոն քաղաքապետ, ձեզ գուցե եւ շատ պարզ, բայց շատ կարևոր խոսք ասել։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, այս ամենի համար։ Շատ հիշարժան էջ է դառնում երեխաների մանկությունից, որ ամբողջ կյանքում նրանց պետք է ոգևորի, տաքացնի եւ օգնի լույս լինել աշխարհի համար։ Կավայի դաշնամուրի ուրեմն բացման արարողության ելույթ ունեցա, կատարեցի, բացումն արեցի այս գեղեցիկ դաշնամուրի, շատ խորհրդանշական օր էր եւ իհարկե սա մեծ տոն է Երևանի համար, որովհետեւ մեջտեղում երեխաներն են, իսկ որտեղ երեխաներն են, այնտեղ տոնն է եւ ուրախությունն է։ Տպավորությունը շատ յուրահատուկ է, որովհետեւ առաջին անգամ եմ sense բացօթյա նվագում այսպիսի գեղեցիկ միջավայրում, շատ հաճելի էր ու ուղղակի յուրահատուկ էմոցիաներ էր, որ ապրեցի։
Հուզական աջակցության թեժգից, ինչպես կարող եմ ձեզ օգնել։ Երևանցու համար ծառը պարզապես կանաչ չէ, դա ամառային արևից փախստվեր է, մանկության հիշողություն, մաքուր օդ, բայց կան բաներ, որոնք մնում են աննկատ, Երևանի թեղիները հիվանդ են, նրանց ներսում հենց բնի մեջ հազարավոր նեմատոդներ են, փոքրիկ որդեր, որոնք սնունդ են քաշում ծառից կամաց թուլացնելով այն, երբ ծառը կորցնում է իր դիմադրողականությունը, սկսվում է հաջորդ փուլը, թեղու, տերևակեր և միջատների հարձակում, նրանք ոչ միայն կերակրվում են տերևներով, զգալի կրճատելով տերևային զանգվածը, այլև ներթափանցում են տներ, առաջացնելով ալերգիկ և այլ խնդիրներ։ Այո, հաճախ հարց է հնչում, ինչու չեք բուժում։ Քիմիական բարձր չափաբաժիններով մշակումը նշանակում է թունավոր նյութեր և ռիսկեր մարդկանց համար։ Այն անվնաս չէ և չի հանգեցնում ձեր և իմունիտետը կորցրած ծառերի առողջացմանը։ Մենք փոխարինում ենք հիվանդ ծառերը դիմացկուն և ֆունկցիոնալ տեսակներով։ Երբեմն հոգ տանել քաղաքի մասին նշանակում է ոչ թե բուժել հինը, այլ ընտրել նորը։